Երկար ժամանակ մենք այս թեմայով խոսել ենք, երկար ժամանակ մանրամասն ներկայացրել ենք, որ սրանից պետք է ազատվել, սրանից ազատվելու միակ ճանապարհն ենք նշել, շատ դեպքերում շատերի կողմից դա ընդունելի տարբերակ չի եղել, մարդիկ մտածել են, որ փողոցով իշխանության գալը վատ բան է, բայց այնուամենայնիվ հիմա ես համարում եմ այս պահին հաղթահարված այդ մոտեցումը, ընտրություններով տեսան, որ ինչ է լինում ընտրությունների դեպքում, երբ որ լինում է, դրանից հետո բազմաթիվ դավադրություններ հյուսվեցին դրա շուրջ, թե ինչին ընտրության գնացին, ով ստիպեց, մի եւ այլն, բազմաթիվ բոլորը ծանոթ եք այդ դավադրության տեսություններին եւ բոլորը ծանոթ եք, թե ինչքան վատ էր ընտրությունների գնալը, բոլորը կարծում են, որ վատ էր, բայց այնուամենայնիվ շատերը դրա շուրջ հյուսում են դավադրության տեսություններ, ես երբեք չեմ մտել այդ դավադրության տեսությունների մեջ, թեկուզ ունեի լրիվ հիմքերը ասելու, որ օրինակ մեկը 4 տարվա երկարատև եւ բազմաթիվ զրկանքներից բաղկացած պայքարը գնաց եւ ընտրություններում կապիտալիզացվեց, դարձավ, չգիտեմ, մանդատներ եւ այլն եւ այլն։ Ես այդ տեսակի կողմնակիցներից չեմ, ես քաղաքականության մեջ ունեմ իմ սեփական պատկերացումները, քաղաքականությունը որոշ մարդկանց համար հոբի է, որոշ մարդկանց համար, չգիտեմ, փող աշխատելու միջոց է, որոշ մարդկանց համար, չգիտեմ ինչ, իմ համար դա էություն է եւ ես այդ էության մեջ մնացել եմ։ Համենայն դեպս այս 4 տարիների ընթացքում ես ապացուցել եմ, երբեք չեմ խոսել նրանից, ես ինչ եմ արել, ինչ չեմ արել։ Ամենայն դեպս իմ ընկերները, իմ աջակիցները, կողմնակիցները, իմ թիմի մարդիկ իմացել են, գիտեն, որ ես դա արել եմ ազնիվ եւ ես այդ առումով շատ հանգիստ եմ։ Իմ խիղճը շատ հանգիստ է, որովհետեւ ես առաջին օրվանից այն ինչ որ սկսել այս երկրում 18 թվականի մասին է խոսքը, ես համարել եմ մեծագույն աղետ։ Երբեք որևէ իմ գործողությամբ չեմ նպաստել։ Հավատացնում եմ ձեզ, շատ դեպքերում ես ինքս իմ սենց ասեմ, հա, ինձանից կտրելով, իմ ներվերը չխնայելով, լռել եմ, շատ բաների մասին չեմ խոսել, շատ մարդկանց փորձել եմ չվիրավորել, որովհետև մենք նույն կոպիտ ասած գծի մեջ ենք, անգամ շատերին չեմ քննադատել, որովհետև մենք նույն գծի մեջ ենք եղել։ Իմ համար դա քաղաքական վարվելակերպի առանցքային կանոններից մեկն է եղել։ Որոշներին էլ ինչ-որ ձևով քննադատել եմ, շատերը նեղացել են, շատ մարդիկ չեն նեղացել, բայց ես այսօր եկել եմ հայտարարել մի շատ կարևոր բան։ Բոլոր այն մարդիկ, ովքեր որ այս ընթացքում, ում հետ որ ես այս ընթացքում այս կամ այն պատճառով ունեցել եմ տարաձայնություններ, այս կամ այն պատճառով որոշ մարդկանց նեղացրել եմ, ենթադրենք ինչ-որ մարդկանցից ես նեղվել եմ եւ այլն եւ այլն, ես դա այսօր մի կողմ եմ դնում եւ բոլորի կոչ եմ անում, բոլորդ այս մորատորիումը հայտարարեք եւ ձեր բոլոր ձեզ այդ բոլոր կոնֆլիկտ ունեցող մարդկանց գործող եւ այլն մի կողմ թողնեք, որովհետեւ հիմա եկել այն ժամանակը, որ մենք պետք է կարողանանք փողոցում սինխրոն ձևով գնանք գործողությունների, որի արդյունքում մենք պետք է ազատագրենք այս երկիրը, այս թուրքահպատակ իշխանություններից։ Ես այս պայից սկսած չունեմ որևէ այսպես ասեմ, խնդիր, որևէ կոմպլեքս, որևէ մեկի հետ աշխատելու, անգամ այն դեպքում, երբ որ մենք ունեցել ենք իրար հետ խիստ տարաձայնություններ։ Ես կոչ եմ անում իմ այն ընկերներին, որոնք այս ընթացքում շատ նեղացել էին իրավիճակից, նեղվել էին նրանից, որ մենք 4 տարի տանջվեցինք, վերջում գնացին մարդիկ ընտրությունների, բոլորին կոչ եմ անում։ Դուք բոլորդ գիտեք ում մասին է խոսքը, բոլորդ գիտեք, որ ես այդ առումով երբեք իմ բարոյական մասը չեմ թողել, անկախ ամեն ինչից, անգամ երբ որ շատ-շատ քննադատելու առիթ է եղել, ես փորձել եմ չքննադատել, բայց խնդրում եմ տղեկ, սա մի կողմ թողեք ու ամեն մեկը ձեր ձևով փորձեք հաղթահարել ձեր մեջ եղած խնդիրները եւ դուրս գալ ամեն մեկը իր մասով։ Համարում եք այս մարդիկ ինչ-որ մարդիկ սխալ են անում, դրա համար որպեսզի դուրս չգա, որ ինչ-որ կենտրոնից է ղեկավարվում, որ ինչ-որ մարդ է, կոպիտ ասած, դրա ֆորմալ լիդերը, որ նշանակովի լիդեր չլինի, որ չլինի մի հոգի, ում որ հաստատ ինչ-որ մարդիկ կասեն լավը չի, ստեղ ընդունվել է որոշում ցանցային ապակենտրոն, ցանցային պայքարի մասին։ Կան բազմաթիվ խմբեր, որոնք գործողություններ են անում։ Ես կարծում եմ, որ անգամ եթե դուք փոքր խումբ եք, անգամ եթե դուք մարգինալ եք, անգամ եթե դուք այս ընթացքում ներացել եք բոլոր քաղաքական ուժերին, մեկին համարել եք սենց, մեկին լենց, դուք անգամ այդ դեպքում կարող եք ձեր մասնաբաժին ներդրումը ունենալ այս process-ի մեջ։ Չգիտեմ, փոքր եք, փակեք մի ուրիշ փողոց, մի քիչ շատ եք, չգիտեմ, Հարգելի Մարիա Մկրտչյանից չի հետաքրքրում իրական լսել, թե չէ, ես անում եմ այս ամեն ինչը իմ խղճից ելնելով, որովհետև ես վստահ եմ, որ անգամ ամենաչնչին աջակցությունը այս դեպքում բավականին կարևոր նշանակություն կարող է ունենալ, որովհետև փողոցը հորդալու է, որ փողոց են հորդալու մարդկային զանգվածներ, եւ այդ մարդկային զանգվածներին քիչ թե շատ կառավարելու փորձ ունեցող մարդիկ կարող են հնարավորինս արդյունավետ ձևով անել։ Ես իմ կոպիտ ասած սա իմ խղճի պարտքն է այդ մարդկանց նկատմամբ, ում հետ ես երկար ժամանակ անցել եմ ճանապարհ, արել եմ ընկերություն եւ կանը։ Մի կողմ դրեք դրանք, սաղ տղեկ։ Մի կողմ դրեք, դուք ունեք ժամանակ, թարգեք բոլոր տեսակի ապուշաբանությունները, մի տրամադրեք ձեր շուրջ արկա մարդկանց, որոնք շատ քիչ են մնացել, բայց մեկը իրանք ձեզ հավատում են։ Մի տրամադրեք այդ մարդկանց այս process-ի դեմ։ Դա Էդմոն Մարուկյանացման ամենակարճ ճանապարհն է լինելու, այդ մարդիկ մեղք են, մի արեք այդ մարդկանց, առանց էդ էլ արդեն կան մարդիկ, որոնց հետ անգամ փողոցում ես իրենց բարևելու ցանկություն չունեմ, որտեղ իրանք շատ են չափերն անցել, ու ձեզ են լսել անցել են, թողեք մի կողմ այդ ամեն ինչը ու բոլորդ միացեք այս գործընթացին, որտեղ այս գործընթացը շատ կարևոր է, այս գործընթացը մեր 4 տարվա արածի վերջնացումքի միտված գործընթաց է։ Այս գործընթացում նորից եմ կրկնում, ամեն մեկն իր առաջնորդն է, այդ թվում է ներխո, իհարկե հիմարաբանության չզբաղվեք, էլ չմտածեք ես ասում եմ, բոլորը վարչապետ են, չէ, բայց եթե մարդն որ համարում որ ինքը չի կարող առաջնորդ ունենալ, թող 5 հոգի վերստի, 5 հոգու հետ մասնակցի գործողություններ։ Իրականում ընդդիմությունը բավականին երկար է, այս այդ մասով ես համարում եմ որ գոնե իմ պարտքը կատարել եմ իմ խղճի հանդեպ եւ ես չունեմ այլևս որևէ բան։ Զգուշացնում եմ, գործընթացին այսքանից հետո վնասելու փորձ անող մարդիկ դաժան ու ուղիղ անձնական քննադատության են ենթարկվելու իմ կողմից։ Անկամ մամուլով։ Եթե չեք էլ կարող ձեր փեշերից քարը թափեք ու իրական գործընթացների մեջ մտնեք, ուրեմն ձերներդ կտրեք, նստեք տեղներդ։ Եթե դուք սկսեք գործընթացին վնասել, ձեր կողմնակիցը ուրեմն 4-5 հոգի մարդ ունեք ամեն մեկը ձեր կողքը։ Խոստանում եմ, այս պայից սկսած հայտարարում եմ, ով այս համերաշխության մեկնած ձեռքը չընդունեց, ես իրան համարելու եմ այս երկրի ու այս գործընթացի թշնամին։ Այդ թվում նաև այն դեբիլ կողմնակիցներին ա վերաբերվում իրանց։ Հարգելի դեբիլներ, այս անգամ չի ներվելու, էլ չենք բան անելու։ Ես կարծում եմ կընտրեք առաջին տարբերակը։ Հիմա շատ կարճ Շատերի կարծիքով սրանք սկսել են արդեն, հիմա ես մանրամասն քննարկելու ենք, մենք ինչ են անելու, ինչ կարան անել, եւ ես կարծում եմ, սա ձեռնարկի նման բան կարող է դառնալ այս տեսանյութը, որպեսզի մարդիկ հասկանան, թե ինչ հնարավոր զարգացումների մեջով կարող ենք անցնել եւ ինչ է պետք անել այդ դեպքում։ Բայց մինչ այդ, այսօր ցանկացած քաղաքացի պետք է ինքն իրան հարցնի իր մասնակցության կարևորության մասին։ Այսօր մեզանից յուրաքանչյուրը պետք է հիշի այն 4 տարին, ուստեղ գիտեք ինչ Ղարաբաղի, Արցախի հարցը, Թուրքիայի հետ հարաբերությունները ընդհանրապես այն ոսկորին հասած դանակն է։ Մինչև այդ մեկ այնքան բանի մեջով ենք անցել, ու այդ ամեն ինչը տարել է տոտալ այլասերման, տոտալ արժեքազրկման։ Ես առանձնացրել եմ մի քանիսը։ Բայց մինչ այդ խնդրում եմ յուրաքանչյուրս մեզ հարց տանք։ Փողոցում մեր լինելու դեպքում ինչ ենք մենք անում։ Ում համար ենք մենք անում, մենք անում ենք մեր ապագա սերունդների համար, մեր երեխեքը պարտավոր չեն ապրել մեր գործած մեղքերի պատճառով առաջացած հետևանքներ ունեցող երկրում, այդ հետևանքները շատ դաժան են լինելու, սրանց մնալու դեպքում մենք արդեն այն բոլոր տեսակ զիջումներն արել ենք, լավ հասկացանք, այդ էյֆորիան 4 տարի տևեց, այդ էյֆորիան անգամ չարժանացավ, չպորտկաց, երբ որ մենք պատերազմում պարտվեցինք, բայց հիմա արդեն լինել չլինելու հարց է։ Ու առաջին խնդիրը, որ դուք մենք յուրաքանչյուրս ունի իր մեջ, այդ հարցն է, ինչ ունի ինքը անելու ապագայի համար։ Այս երկիրը կործանվելու հնարավորությունը, կործանվելու հեռանկարը կասեցնելու, առողջ դարձնելու, ինչ պարտ ունի տալու։ Ասում եմ շատերիս դեպքում, շատ-շատերիս դեպքում ընդհանրապես պետք է լինել փողոցում կանգնած։ Դա ինչ-որ առանձնահատուկ գործողություններ չի, սա ցռան է, սա վախից կուչ է գալու, երբ որ հասկացա, որ ժողովուրդը դուրս է գալիս փողոց։ Այո, ամենավատ բաներն անելու է, բայց ձեր ներկայությամբ դուք ապահով եք, ավելի ապահով եք դարձնելու փողոցը։ Յուրաքանչյուր մարդ իր ֆիզիկական ներկայությամբ ապահով է դարձնելու փողոցը։ Չունեք հնարավորություն ֆիզիկապես ներկա լինելու։ Ներառականությունը է շարժման, հնարավորինս լայն է, հնարավորինս մեծ է։ Խնդրում եմ, ամեն մեկը ձեր տանը նստած դուք կարող եք օգուտ տալ գործի։ Եթե դուրս գալու հնարավորություն չունեք, արեք ձեր տանից։ Կլինեն համապատասխան կոչերը, համապատասխան, այսպես ասած, ինստրուկցիաները, որով որ մարդիկ կարող են օգուտ տալ անգամ տանը նստած, բայց մեզանից յուրաքանչյուրը պարտավոր է օգուտ տալ։ Մենք վաղը նայում ենք մեր երեխեքի աչքերին։ Մենք վաղը նայում ենք մեր ապագա սերունդների աչքերին։ Այսօր այդ հնարավորությունը, վերջին հնարավորությունն է։ Վերջին հնարավորությունն է այս տականքների իշխանության ավարտը սկսելու եւ այդ ավարտով այս երկիրը կարգի բերելու։ Ուրիշ տարբերակ մենք չունենք։ Չի լինելու։ Մյուս անգամ մենք արդեն Սյունիքի համար ենք այսպես խոսելու, ոնց որ խոսում ենք Արցախի մասին։ Հետո կանգնելու ասի Սևանն է թուրքական, վերջի վերջո ով ասեց որ Սևանը պետք է լինի Հայաստանի կազմում։ Ու այսպես շարունակ։ Սա վերջն է։ Սա այն կազուսվելին է, որից հետո չպետք է լինի մեկը, ով որ այս հարցը իրան տալուց բացասական պատասխանի հանի։ Արդյոք ես դուրս եմ գալու փողոց։ Այո, ես դուրս եմ գալու փողոց։ Եվ ես բոլորիդ խնդրում եմ պահի լրջությունը գիտակցել։ Պահի լրջությունը գիտակցել եւ դուրս գալ փողոց։ Մի կողմ դրեք բոլոր տեսակի հիմարությունները, Պողոսը Պետրոսի ագենտն է, N1-ի ագենտն է։ Մի կողմ թողեք դա բացառապես օգուտ տալու այս իշխանություններին, թուրքական, թուրք-ադրբեջանական իշխանություններին։ Սրանք եկել են, ես ուզում եմ հիշացնեմ, որտեղ մենք ապրում ենք իրոք երկիր հայկական ժամանակում, որտեղ որ ամեն օր նոր բան է գալիս, հա։ Ու ամեն անգամ մի ավակ ընկերունեմ շատ լավ է ասում, ասում, որտեղ են թաղում դիակները, որտեղ պետք է թաղած դիակը, որ չգտնեն, նոր դիակի տակ, ամեն անգամ ավելի մեծ հանցագործություն, ամեն անգամ ավելի մեծ վատ բան, բայց եկեք հիշենք, որտեղ այս հարց տալուց առաջ պետք է սրանք սա հիշենք, ինչ են արել սրանք։ Ուրեմն գալով առաջին օրերից բարոյազրկել են ընդհանրապես Հայաստանի հայկական ընտանիքի արժեքների, ազգային արժեքների ամեն ինչը վերացրել են։ Կին տղամարդ հարաբերությունները։ Հայաստանում իրենք սարքել են կնոջ էտալոնը Աննա Հակոբյանին։ Հայաստանում ընտանիքի էտալոնը թիվ 1 ընտանիքն է, որտեղ իր աղջիկներին, աղջիկ երեխեքին, ինքը իր քաղաքական հակառակորդների դեմ շիտ է սարքել ու բոլորին ցույց է տվել, որ սա է այլևս նորմալ։ Նորմալ է, որ հայրը իր աղջիկներին օգտագործի քաղաքականության մեջ։ Նորմալ է, որ կնոջ մասին այդքան վատ արատավոր բաներ ասեն, ես չեմ էլ ուզում մտնել, դա զզվելի տեղ է։ Բայց հասկանում եք, մեր երկրում էտալոնային ընտանիքը մի ընտանիք է, որտեղ կինը Աննա Հակոբյանն է, ամուսինը Նիկոլ Փաշինյանն է ու իրենց երեխեքը։ Ընտանեկան արժեքների հերը անիծել են ամբողջությամբ։ Իրանց խնդիրն եղել է, ամենաառաջի խնդիրը եղել է դա։ Ամենաառաջի խնդիրը։ Եվ սա այլևս փաստ է Հայաստանում։ Հայաստանում այլևս ամոթ չի սեփական ամուսնու դավաճանող կին լինելը։ Շատերի մոտ հոգեբանական դա փոփոխվել է։ Եվ սա չի արվել է պատահական։ Սա արվել է շատ հստակ, շատ կոնկրետ պատճառներով ու ճանապարհով։ Սա արվել է շատ կոնկրետ պատճառներով ու ճանապարհով։ Մյուսը տղամարդու կերպարի ամբողջական զեվախեղում, լիրբ, հիստերիկ, անկիրթ ոչնչությունը, անինքնասեր ոչնչությունը Հայաստանում է տալոնում։ Ու դա ոնց սկսվեց, երբ որ ազգային ժողովում տրանսսեքսուալը եկավ ու սկսեց ելույթ ունենալ։ Այդ ժամանակ Էդմոնը քաղաքական տրանսսեքսուալ էր, բայց Էդմոնի ժողովը վրա այդքան կենտրոնացում չկար։ Ուզում եմ սաղի հիշողությունը թարմացնեմ այսօր։ Ընտանեկան արժեքներից հետո եկավ տղամարդու կերպարը։ Բարոյազրկեց ամբողջությամբ։ Տղամարդը պետք է լինի կնիկ։ Տղամարդը չպետք է լինի իր կնոջը պաշտպանելու պատրաստ, իր երեխեքին պաշտպանելու պատրաստ։ Տղամարդը պետք է լինի Ռոման Բաղդասարյան, կնոջ շորեր հագնող։ Եվ հակառակը, կինը պետք է լինի, Մելինե Դալուզյանի նման, ընդհանրապես չշնակում կին, ու ինչ է նշանակում տղամարդ։ Սրանք իրանք հետևողականորեն ամբողջ այդ իրանք սորոսական թևով, արևմտյան թևով, դա իրանք չեն արել, որ հաջողանան կամ փող ստանան, դա իրանք արել, որ այս երկրի արմատների հերը անիծեն։ Տղամարդը իրանց մոտ, այլևս, Դավիթ Խաչատյաններն են, Սիլվա Համբարձումյանը, այսինքն, Կիլկին, այսինքն, տղամարդը այն տղենա, որը որ սպասում է, որ իրան քֆուրտ է, հա, օրինակ Դանիել Հովհաննեսյանից են մտնում գրում է դե քրֆի է, քրֆի։ Քֆուրտ է, որ ինքը վազի ոստիկանություն։ Էս է սրանց բերած տղամարդու կերպարը։ Եթե ձեզ պետք է այս կերպարը, եթե ձեր կարծիքով կինը պետք է լինի Աննա Հակոբյանը, ամուսինը Նիկոլ Փաշինյանը, ընտանիքը հայկական պետք է լինի, այդպես դուք ուրեմն փողոց պետք է դուրս չգաք։ Եթե ձեր կարծիքով տղամարդը այն է ինչ-որ Դավիթ Խաչատյաններն են անում, հա, որոնք իրանց ինքնասիրությունը զրոյացրած քաղաքական ոչնչություններով, քաղաքական պատվերներ կատարելով իրանց ինքնասիրությունը դնում են սեղանին, խնդրեմ, սա այս կռիվն է լինելու, այս կռիվն է լինելու, ու ես ասում եմ ձեզ, ստեղ Արցախը լեյտմոտիվ է առաջին հայացքից, բայց ընդհանրապես Արցախը լեյտմոտիվ որպես այդպեսին չի կարելի դիտարկել, ստեղ այդ խնդիրն է, ընտանիքի խնդիրն է։ Դավաճանող կնդակերպարը դարել է Հայաստանում մետանով։ Տղամարդը, որը որ պատրաստա իրա կնոջ իրա դեմը բռնաբարել ինքը ձեն չանի, դարձել է էտանով։ Հիստերիկ, անկիրք տղամարդը դարել է ավելի լավ բան, քան այն տղամարդը, որը պատրաստա իրա ընտանիքը պաշտպանել սեփական բռունցքներով։ Այո, ես դրա կողմնակից եմ։ Ես չեմ պատկերացնում, որ մի վիժված փողոցում իմ կնոջ մոտ հայհոյանք փորձի տալ, ես գնամ վազեմ ոստիկանություն։ Ես այդ դրա ատամները ջարդելու եմ, իսկ այսօր քարոզվում է դա։ Սրա դեմ է պետք պայքարել։ Այս պայքարը սրա մասին է։ Նույն ձևով ԼԳԲՏ-ն բերեցին առաջին պլան, այս ԼԳԲՏ-ն ընտանիքի, տղամարդկության, ազգային այդ արժեքների հերը անիծելու փաթեթի վերջին մասն էր։ Հիշում եք ազգային ժողովում մի հատ աշխատակազմի ղեկավարի տեղակալ կար Գոմիկ Տապշտեկով։ ԼԳԲՏ-ն դարավ ընտանիքը քայքայելու հիմնական գործիքը։ Եվ իրենց այդ ամեն ինչը, փիփերթով ճաշը, չգիտեմ են ինչ է։ Լավ, մի տղամարդ իր կնգան մասին այդ քախոսանով դավաճանում է, ինքը դեռ այդ կնգան բերի առաջի պլան։ Տղամարդ հայր ընտանիքի, որ իր աղջիկ երեխեքին դարձնում է քաղաքական մանրադրամ, այն դատի է տալիս, որ դատի տան իր քաղաքական հակառակորդների։ Այս սրա դեմ է մեր կռիվը լինելու, մեր կռիվը այս ամեն ինչի դեմ է, ու հիմա շարունակումը զրոյացրեց գեներալների անցած բանակին, մի անգամից, Փարապանց գեներալներին դարձրեց ոչ մի բան, Մամել Գրիգորյանը դարձրեց տուշոնկով բռնվող մարդ, Արցախի բանակում այն գեներալներին, որոնք Արցախի ամեն թուփն ու ծառահանգիր գիտեին, դարձրեց Մարտի 1-ին կրակող, խոսքը գեներալ Օրգանովսկու մասին է, փոխեց սաղ բանակի ղեկավարության, ինչքան չկայացած ոչնչություն կար, բերեց դրեց հրամանատարի։ Ու գիտեք ինչ, ես մի քիչ առաջ ասեցի, չնայած լավ խոստմանս հավատարիմ մնա, որևէ մեկի բան չասեմ, հա, ազգային հերոսի կոչումներ տվեց ոչնչությունների, բանակը դարձրեց ոտքի տակի, կոշիկի տակի լաթ։ Բանակը դարձրեց գործ տվողների, հիշում եք ինչ եղավ, բանակում մարդիկ հասել էր ընդեղ, որ զինվորները, ես էլ եմ զինվոր եղել, ու իմ երեսին եթե մի հատ մազլներ, ես դրա պատճառով պատժվեի, դեպ կապանի զորամասում եմ ծառայել։ Զինվորները թրաշ պահելու համար բունտ արեցին, գնդից դուրս եկան, ասին մենք պիտի թրաշ պահենք ու դմդմփու անելով երթեին անում, այսպես հերը անիծեց բանակի, մենք սրա համար ենք դուրս գալիս փողոց։ Որ այդ գեներալները, որոնք որ իրականում այս երկրի անվտանգության այն ամենահիմնասյուներն էին, այդ գեներալները դարան ոչ մի բան։ Այս ժողովուրդը սկսեց ատել սեփական հաղթանակները կերտած գեներալների։ Ու այդ մարդիկ ոչ մի բան չկարողացան։ Պատերազմի ժամանակ, պատերազմի այս ամեն ինչ արվում էր նաև այդ պատերազմի համար։ Զրոյացրեցին բոլոր տեսակի ազգային հերոս, ընդհանրապես ինչ է նշանակում ազգային հերոս։ Ո՞վ է ազգային հերոսը։ Մարդ, որին որ բռնում ենք աշխարհի համար, էս է իրանց ազգային հերոսը։ Մենք սրա համար ենք կռվելու։ Մենք սրա համար ենք փողոց դուրս գալու։ Մենք փողոց ենք դուրս գալու նրա համար, որ իրենք խոսում էին թալանից։ Եկան ու մտան տոտալ թալանի մեջ։ Տոտալ թալանի մեջ սկսեցին միանձից գնումները, սկսեցին մեր հարցումներին չպատասխանել։ Այսօր դուք լավ գիտեք, չէ՞, քանի պետական իշխանության ներկայացուցիչը Հայաստանում, ովքեր են ասֆալտի տենդերներ ունենում, ովքեր են իշխանության սրտի օլիգարխները, ինչ ռեկետա գնում սա քաղաքով մեկ, Քաղաքացիները բոլորը գիտեն, չէ՞ որ արդեն Հայաստանում ինչ աստիճանի է հասարակաշարքի բան։ Ես անընդհատ լսում եմ։ Փաստ չունեմ, բայց լսում եմ, չէ՞, դրա այդ խոսակցությունները կան։ Իհարկե գրել որ թալանի դեմ կռվի։ Բարձրաց 3000 դոլարով Ուկրաինան ուտում, դրա համար էլ դատում են մարդուն, ով որ ասում է Գյորգ Մամիշներ, ամոթ, չի, թալանից էիք խոսում, կոռուպցիայից էիք խոսում։ Այդ ճոխ ավտոմեքենաների գնումները։ Այ մենք պայքարում ենք այդ թավշա թալանի դեմ։ Հիշեք, այս ամեն ինչը շատ կարևոր է։ Զրոյացեցին ընդհանրապես պետական պաշտոն ունենալու, պետական պաշտոններ։ Արա պիվեն, պարտքով պիվախմողները փաբում եկան, դառան բանկի կառավարիչներ, փոխվարչապետներ, պատգամավորներ, ոչնչությունները, մարդ ոչնչությունները։ Ու սրանով ինքը ինքան վնասա տվեց երկրին, որ այս երկրում հիմա մեր վիճակը ինչի՞ է սենց, որտեղ շատերը մտածում են, որտեղ Վիլեն Գաբրելյանը կարա գնա այդքան պիվի պարտքերով ազգային ժողովում դառնա պատգամավոր, յանի ինքը քիչ չի կարա գնա դառնա, որ ինքը ինչ պակաս բենզինիս տաքսիստ է, որ չի կարա։ Այ էս արեցին։ Այ մենք սրա համար պետք է դուրս գանք փողոց, որ վերականգնվի այդ ամեն ինչը։ Մենք պետք է դուրս գանք փողոց, որ իրանց վերած ապօրինի գույքի բռնագանձման հոդվածը կիրառենք իրանց դեմ, որ հասկանան հրաչը, որը որ ըստ իր կուրսեցիների սիգարետի փող չուներ, մուֆտում էր սիգարետը, սիգարետի մուֆտ էին ասում։ Այդ տղեն, այդ ուրտուց այդքան դաչեք ու բաներ ունի, այդ ոնց ստացվեց, որ իրանք այդ ամեն ինչն ունեցան։ Մենք սրա համար ենք դուրս գալու փողոց, ժողովուրդ ջան։ Մենք դուրս ենք գալու, որ հասկանանք ոնց է սրանք բոշից դառան փաշա։ Այդ ոնց եղավ, այդ ում էին մեղադրում։ Այդ նախկին իշխանությունների կերածը, թալանածը, լափածը ուր է։ Այդ ոնց չտեսանք մենք, այդ սուտը ոնց բերեցին։ Սրանք զրոյացել են նաև քաղաքական արժեքները։ Ժողովրդավարություն էին բերում, հիշում եք ժողովրդավարության, ագորան, ամբիոնը ժողովրդավարության։ Այս մի քիչ ես ավելի բարձր բանի վրա եմ տանում, բայց այս հասարակ ժողովրդավարություն։ Իմ վրա 3-4 քրեական գործ է հարուցած քֆուրի հոդվածով։ Քանի հոգի իրանցից է հարուցած քրեական գործ։ Ոստիկանությանը սարքել են տրյապկա, իրանց տրյապկեն, ածափող պետի տեղակալը զեկուցագիրա գրում, որ Facebook-ում տեսել են, որ Պողոս Պողոսյանը Պետրոս Պետրոսյանին ասել է անասուն, եկեք դատենք սրան։ Ածն սարքեցին մի մեշով ալուր վերցնողների բան։ Էս է, այս քաղաքական արժեքների համար ենք մենք դուրս գալու։ Մենք դուրս ենք գալու ցույց տանք, որ ժողովրդավարությունը ձեր ասածը չի արա։ Ժողովրդավարության ժամանակ բանը վիրավորանքը չեն քրեականացնում, այ անասումն է։ Մենք սրա համար ենք դուրս գալիս փողոց։ Մենք դուրս ենք գալիս փողոց, որ տենանք օրինակ Ալեն Սիմոնյանի եղբայրը, այդ որ այդպես մեղադրելով եկան, այդ ոնց այդ տենդերը վերջ ու որտեղ է Մոսկվայում է ընկերը իր, որը ասֆալտի գործարան ունի, եւ այլն, եւ այլն, եւ այլն։ Այդ ոնց եղավ, տղեկ որ այդպես արստացավ։ Այդ ով եք դուք, հələ։ Այդ ով եք դուք, որ այսքանով հանդերձ մի հատ երկիրը տալիս եք Թուրքիին։ Մենք դուրս ենք գալիս։ Դուրս ենք գալիս փողոց, որ հասկանանք, վերջ այս Արցախը իրոք հանձնելու կինը ո՞րն էր։ Մենք դուրս ենք գալիս փողոց, որ հերաբնուր գնալուց չհամաչենք։ Ես հերաբնուր 20 թվականի դեկտեմբերից հետո չեմ կարող մտնել, որտեղ ես ամոթ եմ զգում նրա համար, որ այդ դրոշների, այդ փողփողացող դրոշների ձենը գալիս է, ոնց որ այդ տղեկ տակից ասեն, արա, ով եք դուք։ Ով եք դուք։ Դուք ով եք, որ այն մարդը, որն ասում էր, որ մենք կարայինք չմեռնենք, մենք մեռանք, որտեղ ինքը պետք է մեր մեռնելն ասել, ես այստեղ կռվել եմ, դրա համար չեմ տվտալու, ցանկություն չեմ ունեցել։ Դուք հենց դեռ դրան պահում եք։ Մենք դրա համար պետք է դուրս գանք։ Մենք պետք է դուրս գանք փողոց, որ այդ զոհերի ծնողների աչքերի մեջ նայելու ինչ որ պահի իրավունք ունենանք։ Ես չեմ խոսում բոլորի մասին, իհարկե կան մարդիկ, որոնց իրենց որդու անունը վաճառել են, այդ իրենց գործն է։ Մենք դրա համար պետք է դուրս գանք փողոց։ Մենք պետք է դուրս գանք փողոց, որ Արցախը վերջնական չհանձնվի, որտեղ Արցախի վերջնական հանձնումը նշանակելու է հանձնում Սյունիքի մարզի, հանձնում Սևանի։ Մենք պետք է դուրս գանք փողոց, որ ասենք այ անասուն, այ ողորմելի, խաղաղությունը չեն մուրում, խաղաղությունը հաստատում են ուժով։ Ոչ թե կռիվ անելով, այլ ուժեղ լինելով։ Երբ որ դիմացին դդ գիտի, որ քեզ մահտով կպնելու դեպքում իր գլուխը կջարդես։ Ոչ թե դիմացին դդ գիտի, որ քեզ մի հատ կարա սիրելի թեքի վրա, այդ մի հատ վերջում դու գնաս իրանից մուրաս ներողությունը քո։ Մենք սրա համար պետք է դուրս գանք փողոց։ Մենք չպետք է այս ամեն ինչը մոռանանք։ Մենք պետք է դուրս գանք փողոց, որ այս սաղ փաթեթով այս խնդիրը լուծենք։ Այս երկիրը կործանել են ամեն ինչով։ Այս երկրում չկա մի համակարգ, որը աշխատի։ Մեզ ձեռ են առնում։ Ես իդեպ երաբլուր դեկտեմբերից 2020 թվականից հետո չեմ մտել, ես չեմ կարողանում, ամենայն անկեղծությամբ չեմ կարողանում։ Ես կմտնեմ երաբլուր եւ ես հուսով եմ, որ ես ամեն ինչից հետո ես կունենամ հնարավորություն գնալու երաբլուր, որտեղ երաբլուր մտնելու ինձ համար միակ հնարավորությունը է սրանց համապատասխան տեղ ճանապարհելուց հետո գնանք, ասենք մենք ձեր արտքը տվինք տղեկ։ Այ դրանից հետո ես կմտնեմ երաբլուր։ Ու իմ համար է սա խնդիրը։ Այո, իմ համար է պայքարը այսպես բաներով է պայմանավորված։ Իմ համար է պայքարը, ինչ որ մեկին իշխանության բերելը չի, դրանք քննարկեն։ Ջայրով երթին։ Ես տեսա այն էներգետիկան, որ այս ժողովուրդը պատրաստ է։ Այս ժողովուրդը ուզում է գործողություն։ Անդիմությունն էլ համոզվեց։ Այդ ինքնաբուխ Նիկոլ Դավաճյան գորանները կոչերը, դրանք պատահական չէ։ Այս ժողովուրդը լծվա, այս ժողովուրդը վերջապես ուզում է վերականգնի իր ինքնասիրությունը։ Այս ժողովուրդը ուզում է ցույց տա, որ երկրում տղամարդը սա չի, կինը սա չի, ընտանիքը սենց չի։ Հասկանում եք, այս երկրում մարդիկ ուզում են ցույց տան որն է ժողովրդավարությունը։ Իդեպ իշխանապահությունից հետո անմիջապես ամենաառաջի բանը հաջորդ իշխանությունների մեր պետք է լինի ապակերականացումը հայոյանքի։ Ուլը թող փորձեն մեզ հայրոյեն, դրանից հետո, այդախ կտենան, հայրոյանքի ապակրիականացումը ու իրականում ոնց պետք էլ անել հայրոյող մարդկանց, եթե ուզում էիք իր ինքնասիրություն ունեիք էլի, ոչ թե այդ հայրոյանքը սարքում էիք դեր քաղաքական մանրադրամը, էս ա պետք ան, ու ես ժայրով երթին տեսել եմ այդ ամեն ինչը, ես գիտեմ նաև քաղաքական ուժերի վճռականություն, ես վստահ եմ, որ մենք կարողանալու ենք մեր շանսերը շատ մեծ այս անգամ հաջողելու, լավ, սենց ասեմ։ Հետևաբար, այս հարցերը ձեզ տվեք ու հանուն ամեն մեկ այս մի բանի դուրս եկեք փողոց։ Դուրս եկեք այս երկրում լակոտակրատիան ավարտեք։ Կա ռեալ հնարավորություն։ Ես վստահ եմ։ Ես այս բանից, սա իմ վերջի լայվն է երևի թե լինելու այս ֆորմատով։ Հաջորդ լայվը եթե կլինեն ավելի օպերատիվ պատճառներով, այսինքն ինչ որ տեղից ինչ որ բան հայտնելու եւ այլն եւ այլն։ Կամ եթե այլ անհրաժեշտություն չառաջանա։ Դուրս եկեք փողոց այս խնդիրները լուծելու համար։ Ցանկացած տղամարդ, որն իր ընտանիքում ունի երեխաներ, կին, պետք է դուրս գա իր ընտանիքի արժեքը պաշտպանելու համար։ Ինքն իր մտքում պետք է ունենա, որ իմ կնիկը չի կարող լինի Աննա Հակոբյանի նման։ Ու դա չի կարող լինի Հայաստանում մետալով։ Ցանկացած կին պետք է դուրս գա նրա համար, որ իր տղամարդուն չդարձնեն Դավիթ Խաչակյան։ Հասկանում եք։ Ես չեմ հասկանում, ես չեմ ուզում պատկերացնեմ, անգամ վիրավորականա պատկերացնելը, թե ինչ կզգար իմ կինը, եթե ես լինեի Դավիթ Խաչակյանը։ Անգամ վիրավորականա պատկերացնելը, իմ կինը ու մնացած մեր բոլոր կանայք պետքա սրա համար դուրս գան փողոց։ Պետքա դուրս գան փողոց, որ իրանց երեխեքին դպրոցում չասեն դու հլը վստահ ես, որ դու աղջիկ ես։ Դու վստահ ես, որ աղջիկ ես։ Այս սրա համար պետքա դուրս գան։ Պետքա դուրս գան փողոց, որ մեր տղեն լինի տղա, աղջիկը լինի աղջիկ։ Սրա համար պետք դուրս գալ փողոց, ժողովուրդ։ Էս իմ համար ամենամեծ մոտիվացիան սա է, որտեղ ես իմ երեխեքին այս երկրում ապրելու հնարավորություն պետք է տամ։ Ու այնպես նույն ձևով ձեր հարևանները պետք է դրա համար դուրս գան փողոց, որ ցույց տան, որ մենք դեմ ենք հայկական ընտանիքի այլախեղմանը, մենք դեմ ենք LGBT համայնքի պրոպագանդային, մենք դեմ ենք անկարգության քարոզչությանը, մենք դեմ ենք անգրագիտության պարքով պիվախմող լակոտների պաշտոն ստանալուն ու հարստանալուն։ Մենք դեմ ենք այ վերջում արդեն, մենք դեմ ենք Արցախը հանձնելուն, մենք դեմ ենք Շուշին ադրբեջանական ճանաչելուն, մենք դեմ ենք Սևանը թուրքերին տալու։ Այս այ է պետք անել։ Ու ես վստահ եմ, որ այս երկրում կան համապատասխան քանակի ինքնասիրություն ունեցող մարդիկ, որոնք դուրս են գալու։ Իդեպ ես այդ գեներալներին եմ ուզում տեսնել, այն հերոս գեներալներին չեմ ուզում տեսնել։ Իսկական գեներալներ Թուրքի կողմից ազգային հերոս ստացած գեներալներ ինչ են։ Այն գեներալներին, որոնք որ իրանց պատվով դուրս են գալու, առաջնորդելու են իրանց զորքը, ճակերտավոր զորքը։ Այ մամեն հնարավոր պայ կարանց ինչ որ մի բան գտնեն, տես բռնեն բանան։ Այս բարդակը, այս Սոդոմ Գոմորային էս վիճակը պետքա փակել։ Նորից կրկնում, ես դրա համար եմ դուրս գալու փողոց։ Ինչքան շատ մարդ փողոցում, այդքան ավելի մեծ է հաղթանակի հավանականությունը, ժամկետները եւ այդքան ավելի անվտանգա փողոց։ Հիմա ասենք ինչ է անելու սա։ Սրան պետք է պատրաստ լինել եւ ես մի քանի բան առանձնացրել եմ, որի մասին կուզեմ խոսել։ Նախ իմացեք մի բան, իրանք շատ վախկոտ են։ Մեր ընկերները դրանով բազմիցս համոզվել եմ, իսկ այսօր Մելիքյան Ռուբենի դեպքը ամենազավեշտանին է, ամենազավեշտանին։ Երեք Մելիքյան Ռուբենը հայտարարում է, որ վաղը քաղաքական դատավարություն կա։ Ուրեմն սրանց վախը այն աստիճանի է, որ դատի գրում է քաղաքական դատավարություն կա, որ ինքը պաշտպանա։ Այնքան են վախեցած տակները լցրած։ Ուրեմն դատի ժամանակ մի ավտոբուս ոստիկան են տարել դատարանի դիմաց կանգնացրել, տեղա լինում Զարուհի Փոստանջյանը եւ մոտենում է, ասում է «Խեքստ է, արա ինչ է կանում»։ Իրա նման, հա, Զարուհի Փոստանջյանը որպես անվախ ու փողոցային պայքարի բավականին մեծ փորձ ունեցող կին, ասում է ինչ է կանում, ինչ եկեք այստեղ եւ այլն, բազմում որ ուղարկել են դատի համար, հա, այս տիպի վախեցած են։ Այդ զորքն էլ է մաշվել։ Այդ զորքն էլ ինչ-որ պահի ոչ մի բան չի անելու, իրենց թվում է թե այդ զորքը ժողովրդին բրդելու է, խփելու է, կրակելու է այդ ժողովրդի վրա։ Իրենց առաջի խնդիրը լինելու են ձերբակալությունները, եւ փորձելու են ձերբակալել մարդկանց, քաղաքական հայտնի մարդկանց, այս կամ այն ձևով քաղաքական գործընթացների վրա ազդեցություն ունեցողներին։ Դրանից էլ չի կարելի վախտվել։ Վստահեցնում եմ ձեզ, մեկին բռնեն, մյուսն անելու այդ նույն գործը, այն մյուսին բռնեն, այն մյուսն անելու այդ գործը, շատ լավ ժամանակ հետո այդ մարդիկ դուրս են գալու։ Դրանից չի կարելի վախենալ։ Մասսայական ձերբակալություններից առավել եւս չի կարելի վախենալ։ Մենք ունենք, նորից եմ կրկնում, մեծ հնարավորություն ցույց տալու, որ Քաջի Նազարը իրականում Քաջի Նազարն է։ Կեղծ տեղեկություններ են տարածելու, արդեն սկսել են, ինչ որ հիմար ապուշ թեզեր են առաջ քաշում, դրա մասին էսա կխոսենք, ինչ որ կեղծ ինֆոներ, հիշում եք իրանց հեղափոխությունն ինչ կեղծ էր, Ալֆան գազեր թողում, Լֆիկը ծրիկ էր գցում, ինչ որ բաներ էին ասում, չէ՞։ Նույն ձևով սա են անել, նույն բանաձևով սա են անել, ու փորձելու են տենց ինչ-որ հիմար նորություններ գցել, Պողոսը սենց ասեց, Պետրոսը սենց ասեց, դրա համար լսում եք բացառապես ընդդիմության, իրական ընդդիմության ներկայացուցիչների տրված ինֆորմացիան։ Դա եք համարում ամենահավաստի ինֆորմացիան։ Չեք գնում, չեք հնարավորություն կա ճշտելու, ես պատրաստ եմ 24 ժամ պատասխանեմ նամակների։ Սխալ ցուտ տեղեկություններ եք լսում։ Մի անգամից կարակ ինձ գրել, ես պատրաստ եմ ամ 24 ժամ սկզբունքով պատասխանել։ Այսինքն ճշտում եք բոլոր տեսակի տեղեկատվությունները, որոնք որ կան։ Իրանք փորձելու են կեղծ թեզեր շրջանառել բոլոր հնարավոր ռեսուրսներով։ Պետրոս, Նատաշկա Ղազարյանով, չգիտեմ, ՀՄԿ-ի սա հանձնակազմով, այնտեղ գիտեք ում են լցրել։ Իրանք սա ռեսուրսներով, ամ չգիտեմ, առաջին ԵՄ-ներով, Ազատություն ռադիոկայաններով հնարավոր ամենաբանը, ինչ են ասում, ասում են ամենատարածված թեզերը, հա, որոնք որ բան են, ասում է, սրանք որ կան, կռիվ են ուզում բերել։ Ուրեմն ես ձեզ վստահեցնում եմ, իշխանության եկող հաջորդ քաղաքական թիմը, որոնց դուք տեսնում եք, տեսել եք, ծանոթ եք, ոչ թե պատերազմ է բերելու, ոչ թե պատերազմ է ուզում անելու, այլ գալիս է իշխանության, որպեսզի կանխի նոր պատերազմը։ Սա իրենք էլ են լավ հասկանում։ Դրա համար ինչ են ասում, ասում են Արցախը, մինչև իրանք այստեղ բան են անելու, Արցախը հանձնել։ Այսինքն իրանք ունեն պլան Արցախը հանձնելու, իրանք գիտեն իրանք ասած, որ անկարծ իշխանապողության պահերա պիտի Արցախը տաս, իրանք փորձում են դա պտտել ու նորից փաթաթել են մարդկանց վրա, որոնք փողոցում առաջնորդելու են ժողովրդին։ Այս հիմար թեզերը չենք լսում։ Մեր հարևաններին, բարեկամներին, ծանոթներին բացատրում են, որ մենք գալիս ենք իշխանության մի պատճառով, որպեսզի կանխենք պատերազմը, մեկ կանխենք հողերի հանձնումը, երկուս եւ երրորդ, ամենակարևորը, մենք գալիս ենք իշխանության, որպեսզի ապահովենք Հայաստանում, Հայաստանի տարածքային ամբողջականությունը, որտեղ է սրանք նույն ձևով տալու են հեսա Սյունիքը։ Հիմա արդեն ասում եմ, Աստվածչյանից ախողվեցինք, հաջորդ անգամ դուրս կռվանը լինելու է անդիմության, Սյունիքը չհանձնել։ Մարդիկ դուրս են գալու Սյունիքը չհանձնել, որտեղ Սյունիքը տալու է։ Ինքը Սյունիքն էլ է տալու, ինքը Սևանն էլ է տալու։ Իդեպ Ալիևը դա բացահայտ ասում է։ Իրա կիրթ ընկերը դա բացահայտ ասում։ Հետևաբար, այս հիմար թեզերին սկսում ենք չհավատալ, չլսել։ Մյուս հիմար թեզը, երկրորդ ու երրորդ նախագահների հետ է կապված։ Այսօր իդեպ Սուրեն Սուրենյանցն էլ դա գրել։ Ես ցանում եմ, որ Սուրեն Սուրենյանցը եւս այս թեզի տակ մտնում է, իդեպ ես վստահ եմ, որ շատ ազնիվ է մտնում Սուրեն Սուրենյանցը, բայց Սուր ջան, անկեղծ էլի արիելն ենք։ Ինչա նշանակում ժողովուրդն ուզում է, որ երկրորդ ու երրորդ նախագահները եւս չգան իշխանության։ Ժողովրդին այդ գարանտիան է պետք։ Կներես էլի, այդ ժողովուրդը այդպես ուզում է, որ երկրորդ երրորդ նախագահներին ընտրությունների ժամանակ տվեց ամենամեծ ընդդիմադիր ձեները։ Այդ ո՞նց հա տենց լինում։ Սուր դու քաղաքագետ մարդ ես։ Ինչ է նշանակում ժողովուրդը Նիկոլին կհանի, եթե իմանա, որ Սերժ Սարգսյանն ու Ռոբերտ Քոչյանը չեն գալու իշխանության։ Այդ ո՞նց հա տենց լինում։ Après, ce te-ai săr moș, șovoul te ser Sargsyan-i, e Robert Kochyan-i, văstauțe căpea tăbă. Ես չեմ ասում որ Սերժ Սարգսյանը Ռոբերտ Քոչյանը դիգան իշխանության։ Վստահ եմ ոչ մեկն է դա ուզում, ոչ մյուսը։ Բայց այդ ով ասեց, որ ժողովուրդը ուզում է որ այս մեծ մուտի տա։ Ծուր ու այս մուտի տակ շատ ազնիվ մարդիկ պատահական ստորագրում են, էլի։ Խնդրում եմ ձեզ մնացեք այս հիմար տեղեկատվությունը տարածելուց հարգելի ժողովուրդ։ Այն մարդիկ ովքեր խոսում են երկրորդ երրորդ նախագահների իշխանության վերադառնալու կամ իշխանության վերադառնալու անթույլատրելիության մասին։ Այս մարդկանց ուղղակի ասեք, դու եղբայր, վատ, շատ ցավալի մոլորության մեջ ես։ Եթե զգում եք, որ մոլորյալ չի, բացատրեք, որ այդ մոլորությունը վերջում դարձնում է քեզ նիկոլական։ Որտեւ սա նիկոլական թեզ է։ Ոնց որ ժամանակին կարդիմությանն անում էին, նույնը սա է։ Նույնը սա է։ Այս թեզն նիկոլական թեզ է։ Այն մարդիկ, ովքեր ասում են, որ երկրորդ եւ երրորդ նախագահները չպետք է գան իշխանության, ժողովուրդը չի ուզում, չեն ասում, որ իրանք չեն ուզում, ասում են ժողովուրդը չի ուզում։ Այդ մարդկանց ուղարկեք ընտրությունների արդյունքները։ Եվ ասեք, որ ընտրությունների արդյունքներով Հայաստանի Հանրապետության քաղաքացիները հիմնական այլընտրանք այս տականքներին տեսել են այս մարդկանց ու դրանով թեման փակվում։ Ու խնդրում եմ նաեւ երկրորդ եւ երրորդ նախագահների կողմնակիցներին Այս թեմաների մեջ ինչքան մենք մտնենք, այնքան մենք խնդրեմ ենք ունենալու։ Սենց բան ասողներին մի կողմ ենք ուղարկում, բացատրում ենք, չեն հասկանում, ոչ իրանք փողոցում պետք են, թող դուրս գան, փողոց պետք չի ոչ մեկին նեղացնել։ Չեք ուզում ախպեր, եկեք ինչ կլինի կլինի, որտեղ իրականում իշխանությունը ոնց է ձևավորվում։ Իշխանությունը ձևավորվում է պարլամենտում, իշխանությունը ձևավորվում է ընտրություններով հետո, չէ՞։ Հիմա ժողովրդի օգնությամբ մենք կհաստատենք հայկական իշխանություն Հայաստանում, դրանից հետո Խնդրեմ, թող հաստատ ծրերներ, եթե այդ վաղ նստած չլինեն, գան մասնակցեն ընտրություններով, ինչքան ձեռք կստանան։ Այս թեզը ամենավտանգավոր թեզերից մեկն է, որը պետք է հնարավորինս մի կողմ ուղարկել։ Մյուսը ասում են, սենց բան կա, էլի, ռուսները չեն թողում, ռուսները չեն ուզում, ռուսներն են ուզում։ Ուրեմն ես ամենայն պատասխանատվությամբ հայտարարում եմ։ Այն պահին, երբ որ ես կզգամ, որ մեր Ընդդիմության գործողությունները պայմանավորված են ռուսական ազդակներով, այդ պահից ես ոչ մի բան չեմ անելու։ Ու նվազագույնը ես վստահ եմ, որ հիմնական ընդդիմության մարմիններից մեկի համար դա նշանակություն չունի։ Ինչ անշատում ռուսները ուզում են, եթե ռուսները չեն ուզում չի լինելու։ Ու մկրները գնացեք Ռուսաստանի քաղաքացի դարեք են։ Մյուս ասում է, որ գան Ռուսաստանի մարզ են բանեն սարքելու, դա դաշնային պետություն։ Ուրեմն ղալաթ են անելու են մարդիկ, ովքեր դաշնային պետություն են սարքելու Հայաստանը։ Կամ հալաթ են անելու են մարդիկ, ովքեր գալիս են դա անելու։ Այդ ձեզով ասեց, որ տենց է։ Այդ ձեզով ասեց, որ անկախությունը օրինակ ընդդիմադիր հիմնական ուժերի համար բացարձակ արժեք չի։ Ես ինձ համար բացարձակ արժեք։ Ես դուրս չեմ գալիս նրա համար, որ Հայաստանը դառնա դաշնային պետություն։ Ու իր նման 100 հազարավորներ։ Դենցո ժողովուրդ, այս կուտն էլ չեն կուտում, որտեղ սա էլ է վատ կուտ։ Ու երրորդ, վերջին ամենաէն կուտը, որը որ ասենք ուղեղի մեջ կաթացնելով ասում են, դա հետևյալն է։ Ընդդիմությունը սխալ է անում, ընդդիմությունը էս ինչը լավ չի անում, այն ինչը լավ չի անում, էսի չեն կարալու անել։ Ուրեմն ասեմ ձեզ իմանաք, ես լինելով քաղաքական տեխնոլոգիաների մեջ մասնագիտական մասնագիտացված մարդ, նաև այսպես ասած կրթությամբ լինելով այդպեսին եւ նաև փորձ ուսումնասիրած մարդ, ասեմ ձեզ Հնարավոր ամեն ինչ արվել է, որ ընդդիմությունը չանի սխալ, չանի վատ, անի լավ։ Այս պահից սկսած այլևս ժամանակ չկա դրա վրա կենտրոնանալու։ Հիմա պետք է տեղային լուծումներ տալ, եթե կան սխալներ։ Բայց այն մարդիկ, ովքեր ձեզ ասում են, ընդդիմությունը էս ինչ սխալ է անում, վայ, էս ինչ է, այդ մարդիկ եւս նիկոլականներ են։ Այդ մարդկանց եւս հնարավորինս մեկուս ասում եք ու սկսում եք մարդկանց բացատրել, որ ընդդիմությունը մենք ենք, ինչն ենք ճիշտ սխալ անում, ասեք անենք ճիշտ։ Մի անգամից կոմունիկացրեք այդ թեմաները մարդկանց հետ, որոնք որ պատասխանատու են գործողություններ անելու համար։ Մյուսը ոստիկանական բիրտ գործողություններն են։ Ուրեմն ես գիտեք, որ ես շատ եմ սիրում ոստիկաններին, իրանք էլ ինձ, դա ես շատ հաճախակի էմպիրիկ բանով փորձով հիմնավորվել է, թե լավ իմաստով, թե վատ իմաստով, ու ես ասեմ ձեզ, չմտածեք, որ ոստիկանները հիմար են, չմտածեք, որ ոստիկանները չգիտեն, որ չի կարելի ուժի դիմել, հատկապես այն մարդու համար, որը վերջում իրանց թռնելու է։ Այո, փորձելու են ոստիկաններին ուղղորդել, փորձելու են ոստիկանների մեջ հատկապես կարմիր բելետավորներին ինչ որ մարդիկ համարում են որ դրանք դες բաբշե անջատած են, չէ, վստահ ես որ դա իրանք են ունեն իրաց պատկերացումները։ Ես վստահ եմ որ ոստիկանությունը ճիշտ է պահելու իրան։ Ճիշտ չպահի համապատասխան ժողովրդական ցասմանն արժանանալու։ Ես գիտեմ ինչ, այստեղ ամենի շատ տրիվիալ է։ Ճիշտ կպահի ոստիկանությունը իրան, բիրտուս չի կիրառի, քաղաքական հրահանգ չի կատարի։ Ոստիկանությունը կասենք շնորհակալություն։ Ոստիկանությունը կանի բիրտուս կիրառի, քաղաքական հրահանգ կատարի։ Այդ կատարողները բոլորը պատասխանատվության կենթարկվեն։ Ու կենթարկվեն, որոշ մարդիկ ցավոք սրտի հնարավոր է որ ինչ որ ձևով ավելի շատ զղջան այդ ամեն ինչի համար, քան նրա համար, որ իրանք այդ ոստիկանական պրեմիաներից ուրախացել են։ Հա կամ ոստիկան են դարել։ Մենք մարդիկ զղջում են, չէ՞ որ դառնում են ինչ-որ մի պաշտոնյա կամ ոստիկան կամ որևէ այլ մասնագետ, բժիշկ եւ այլն եւ այլն։ Ես վստահ եմ որ շատ-շատերը տեղում ափսոսանալ նրա համար որ այդ համազգեստը ստահակին։ Հույս ունեմ, խոհեմություն եմ մաղթում ոստիկանությանը այս ամեն ինչը, այս ամեն ինչի տակ չմտնելու համար։ Հարգելի ոստիկաններ, ես ձեզ հորդորում եմ հնարավորինս ուշադիր լինել, որտեղ ամեն ինչ անելուց հետո լինելու գալու է պատասխան տալու ժամանակը։ Հարգելի քաղաքացիներ, նմանատիպ ոստիկանների բեյջ վանկա հորաները sense այդ թվեր կա, այդ թվերը նկարեք, իրանք կարող է հանել դեմքով նկարեք, հաստատ կգտնենք այդ ոստիկանին և այդ ոստիկանը պատասխանատվության կենթարկվի, որովհետև Հայաստանում իշխանությունը պատկանում է ժողովրդին, ինչպես էին ասում 18 թվականին, այսօր մենք դա ապացուցենք, որ այո, պատկանում է ժողովրդին և այդ ժողովուրդը չի ուզում Հայաստանը թրքանալ։ Facebook-ում կլինեն արգելափակումներ, շատերիս էջերը կարգելափակեն և այլն և այլն և այլն, բայց դա էլ է լուծվող, այդտեղ էլ կա Telegram, այլ ընտրանքային այլ միջոցներ, մի լսեք այն մարդկանց, ովքեր ասում են Հայաստանում ինտերնետը որ փակես հեղափոխություն կլինի, այդ մարդիկ չեն տիրապետում ընդհանրապես որևէ բանի, իշխանությունն է փակում միշտ Facebook-ը եւ մնացած սոցիալական ցանցերը, որտեղ դա իշխանությանը միշտ վնասատարի, որտեղ անգամ այն դեպքում, երբ որ քո էջը փակում են, դու կարողանում ես դրանով այլ էջով դա փորձել իրականացնել։ Ամրացրեք ձեր Facebook-յան էջերը, հնարավորինս ուշադիր եղեք ձեր հեռախոսների ինտերնետներին, Telegram-ով, Facebook-ով, հնարավոր բոլոր ձևերով իրար ինֆորմացիա փոխանցեք, գործողությունները երբ որ սկսեն, այդ գործողությունների վերաբերյալ, չգիտեմ, անհնազանդության գործողություններ կլինեն, երթեր կլինեն, ցույցեր կլինեն, այդ ամեն ինչի վերաբերյալ տեղեկատվությունը փորձեք հնարավորինս արդյունավետ տարածել Facebook-ում, մնացած սոցիալական ցանցերում, որտեղ մենք ունենք հստակ թիրախային լսարան։ Մի լսեք, նորից եմ ասում են մարդկանց, ովքեր ասում են չէ, ինտերնետը փակեք հեղափոխություն կլինի, չէ, ինտերնետը փակես ոչ մի բանափոխությունը չի լինի։ Եվ վերջին բանը, որ սա անելու է, որին մենք պետք է պատրաստ լինենք, դա իր ոչ լոտ կողմնակիցներին կոչ անելն է լինելու հելնել փողոցներ։ Ասեմ դեզ իմանաք, դրանից շատերը վախենում էին, շատերը ասում էին, բա ինչ կլինի, քաղաքացիական պատերազմ կլինի։ Ուրեմն ձեզ ասեմ մի բան։ Տեսել եք, չէ, շակալների խումբը։ Շատ է, ես օրինակ շատ եմ սիրում National Geographic-ով շատ նայում եմ այդ կենթանական աշխարհը, շակալները ունեն մի հատ բնավորություն։ Իդեպ ծառայության ժամանակ է շատ եմ տեսել շակալներին։ Շակալները երբեք չեն հարձակվում կարող մարդկանց վրա։ Իրանք միշտ հարձակվում են մի հոգու վրա ու շատով լնելու դեպքում, իրանք շատով լնելու դեպքում։ Ու շակալները ունեն մի հատ ավելի վատ բնավորություն։ Որ հանկարծ այդ մի հոգին սկսում է մեկի հերանից էլ այդպես դուրս գալ, մեկի քիթ մրուտը տրորել, մնացածը փախնում են այնքան երկար ու այնքան հեռու, որ անգամ մեկու մեջ հոտը իրանց հիմնական այդ ոհմակը խառնում են իրար, էլի։ Սրանք տենց են։ Ուրեմն որևէ պարագայում չի կարելի վախենալ նրանից, որ այս տղամարդկության մասին ոստիկանական կամ օրինական պահանջների պատկերացումներ ունեցող ոչնչությունները կան դուրս գան փողոց։ Ինքը այլևս չունի մոբիլիզացիոն այն ռեսուրսը, որ ինքը ասում է, որ դից հիշում եք, փնթիները դուրս էին գալի փողոց, չկա։ Այդ փնթիները հիմա ավելի վատ են ապրում, ավելի փնթի են։ Իրանք հասկացել են, որ սա իրանք խապել է։ Մի քանի տեսփուջուր շակալային ռոհմակներ կան։ Երբեք ու երբեք չի կարելի վախենալ դրանից, եւ պետքա պատրաստ լինել։ Ուրեմն ասեմ ձեզ, ինքնապաշտպանությունը շատ լավ բան է։ Ցանկացած երկրում կա նմանատիպ օրենք։ Եթե ձեր վրա կհարցակվեն, եթե ձեր վրա կփորձեն ձեր ֆիզիկական ուժի դիմել, պետք է հակառակ ֆիզիկական այնպիսի ուժի դիմել ինքնապաշտպանության շրջանակներում, որ մյուս անգամ այդ ուժի դիմելու ցանկություն ունեցողը, ուժի դիմելու ցանկություն ունեցողը երբեք չմտածի, անգամ մտքով չանցկացնի, որ ինքը կարա դուրս գա փողոց ու ինչ-որ բան պաշտպանի։ Ova asum, եթե խոսքը վերաբերում է կողմնակիցներին դուրս գալու մասին, դա պրակտիկան է ասում եւ շատ են խոսում, որի մասին այնպես ավելի հրապարակային բաներ չկան, դա պրակտիկան է հուշում, ինքը դա է անել, որտեղ ինքը պատրաստ է անգամ իր սեփական երեխեքով պաշտպանվի։ Ինքը իր իշխանությունը հեշտ չի տալու, ինքը ամեն հնարավոր ձեւով փորձելու է կարճել այդ իշխանությունից, փրփուրներից հնարավորինս։ Հետևաբար, նորից եմ կրկնում, երբ որ կգա ժամանակ, որ դուք կզգաք, որ օրինակի համար այս ինչ որ դիլեմա կա, դրանից երբեք չի կարելի վախենալ։ Եվ դիմությանն էլ կոչ եմ անում, ընդհանրապես ինքնապաշտպանությունը շատ լավ բան է։ Եթե ոստիկանությունը չի կարողանում ապահովել նմանատիպ խուլիգանական խմբերի, եթե լինեն խուլիգանական խմբեր, չեզոքացումը քաղաքացիները պարտավոր են սեփական անվտանգությունից ելնելով ձեռնարկել միջոցներ, որպեսզի չտուժի իրաց ապրելու իրավունքը եւ ոչ միայն ապրելու, այլեւ անվնաս ապրելու եւ նմանատիպ այլ հարցեր։ Հետևաբար, սա վերջի բանն է, որ ինքը կարանի, հուսով եմ դրան չի հաստիկան, հուսով եմ կասի այդ շակալների բողմակը դուրս չի գա, որտեղ դրան շակալներ են իրականում։ Այսքան է ժողովուրդ, այս պահին ես այլ ավելացնելու բան չունեմ, մենակ մի բան եմ խնդրում, այս ընթացքում հնարավորինս ուշադիր եղեք ճիշտ այսքան ստուգված աղբյուրներից տրվող տեղեկատվությանը, ընդդիմության գործողությունների մասին, միջոցառումների մասին եւ այլն եւ այլն եւ այլն։ Շատ շուտով ես վստահ եմ, որ Հայաստանի Հանրապետության տարբեր քաղաքներում, հատկապես եւ մասնավորապես Երևանում, փողոցներում մարդկային զանգվածների դուրս գալու հետևանքով տեղ չի լինելու կանգնելու։ Մենք անելու ենք մեր պարտքը Հայաստանի Հանրապետության նկատմամբ։ Բոլորիս հաջողություն, առողջություն, ամենակարևորը, որ դիմանանք։ Ու կտեսնենք արդեն փողոցներում։ Լավ եղեք, մարտական եղեք ու պատրաստ եղեք ամեն հնարավոր կոչով փողոց դուրս գալու։ Շնորհակալություն, ժողովուրդ ջան։